Երեկ կին էի համեստ, հասարակ, աշխարհի մեղքին անտես, անգիտակ։ Երեկ սուրբ էի, վանքի մի զանգակ, ով նուրբ ձայն ուներ և անուշ լեզվակ։ Այսօր ես կին, բայց ոչ հասարակ, և թունդ գինի եմ, և փրփրած գետակ։ Այսօր ես սուրբ չեմ, առել եմ հասակ, իմ լռությունն է նույնիսկ աղաղակ։ Վաղն ի՞նչ կլինի, չգիտեմ հստակ, ես միտք անելով չեմ դառնա գուշակ։ Բայց ինձ լավ գիտեմ, թարս եմ թե շիտակ, հավերժ կանգուն եմ, ոչ թե ավերակ։